Դա այլ բան, որ այդպիսի արկածախնդիր իշխանություն, ինչպիսին Փաշինյանն է, հիմա տխրություն է ապրում, որտեւ սա ոչ միայն Զելենսկու քաղաքական պանիխիդան է, սա այդ տեսակի քաղաքական պանիխիդան է, որի շարքում է նաև Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն իր իշխանության հետ կապված էլ վտանգ կարող է լինել, այսինքն Ռուսաստանը ավելի մեծ հետաքրքրություն արդեն ունենա Հարավային Կովկասում, թեքվի դեպի այս կողմ։ Ոչ միայն, եթե կա տուրբուլենտությունը պակասում է համաշխարհային, այդ դեպքում հակառուսականության վրա ներքաղաքական աչոք հավաքելու հնարավորությունները թուլանում են, թուլանում են։ Այս տիպի ռեժիմները, այս շուստրի հակառուսական ստրիպտիզ պարող ռեժիմները իրենց ներքաղաքական աչոքները, իրենց փողերը դիզում են հույսի վաճառականի հոգեբանությամբ, հենց բանի, այս համաշխարհային տուրբուլենտության վրա է իրանց խաղադրույքը։ Այսինքն, որ միավորներ կհավաքեն արևմուտքում, արևմուտքը աչք կփակի ներսում իրանց այլանդակությունների վրա եւ դրա շնորհիվ կարող են իրենց կենսունակությունը ապահովել։